Ahora voy a ir a cubrir a Borel. Օգոստոսի 19-ը Արարատի մարզ դիտակյուղի վարչական տարածքում դեռևս անհայտ հանգամանքներում բախվել են ՎԱԶ 2121 մակնիշի և Opel մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով երկու հոգի, որոնցից մեկը անչափահաս է, մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Արտաշատ բժշկական կենտրոն։ Իսկ հարվածի հետևանքով Opel-ը դուրս է եկել երթևեկելի գոտուց և հայտնվել դաշտում կողաշրջված վիճակում։ Վիրավորներին առաջինը օգնության են հասել քաղաքացիները, օպերատիվ են գործել Արտաշատ բժշկական կենտրոնի շտաբօգնության բժիշկների հերթապահ խումբը, այդ մասին ասում են դեպքի վայրում հավաքված քաղաքացիները, բայց նաև կան տեղեկություն, որ վիրավորներից մեկին քաղաքացիներն են տեղափոխել հիվանդանոց։ Օպերատիվորեն ժամանել են Պարեկային ծառայության Արարատի մարզի գումարտակի Պարեկները, ովքեր սահմանազատել են տարածքը, ու մինչ Պարեկների ժամանումը դեպքի վայրում հավաքվել էին մեծ թվով քաղաքացիներ իրենց ավտոմեքենաներով և ստեղծել էին արհեստական խցանում, սակայն Պարեկների ժամանումից րոպեներ անց երթևեկությունը կարգավորվեց։ Նիվան հաշվառված է Վիոլա Ջուր ընկերության հաշվեկշռում, ինչը ակնհայտ երևում է ավտոմեքենայի վրա գրված Վիոլա Ջուր ընկերության լոգոյից։ Այլ Opel-ն է կողաշրջված։ Դեպքի վայրում նշում էին նաև, որ ժամանել է Արարատի մարզի ոստիկանապետը և ոստիկանության Արտաշատի բաժնի պետը։
Շող մոծակին։ Սկորնա չէ՞ տարել։ Որ մեկին։ Մեկին սկորն, մեկին քաղաքացիները։ Հա, մեկին քաղաքացին է տարել, քաղաքացին է տարել, քաղաքացին է տարել։